Ճշմարտությունը համար 2, ամեն մի հարցունի 1 պատասխան։ Ճշմարտությունը համար 1-ի մասին ես շատ եմ խոսել, ճշմարտությունը համար 1-ը դա է, երբ որ Հայաստանից, հայերից, հայոց արքաներից խլվեց Անգլիայի կողմից աշխարհի տիրապետությունը։ Իսկ ճշմարտությունը համար 2-րդը դա այն ամենի մասին է, որը տեղի ունենում մեր օրերում, մեզ ամեն մի հարյուրամյակը 1-2-3 անգամ, որը մենք այդպես էլ չհասկացանք, թե ինչն է նպատակը աշխարհի տերերի և ովքեր ենք մենք, ինչ պետք է անենք։ Դրա համար ուսումնասիրենք այս ամենը, որպեսզի հասկանանք, թե ինչի նաև Արցախյան պատերազմում և մինչ օրս Ադրբեջան, Ռուսաստան, Թուրքիա ստիպում են մեզ ամեն ինչ զիջել։ Այս ամենը պարս վերլուծություն է և ամեն մի հարց պետք է ունենա նորից 1 պատասխան։ Նման օրինակ երևույթ դիտարկելու համար դիտարկենք 2-րդ համաշխարհային պատերազմը։ 2-րդ համաշխարհային պատերազմից առաջ դեռ 1902-15 թվականներին և այս տականքներ գտնվում Անգլիայում և վերապատրաստում և այս տականքներ գտնվում այնտեղ և նրանք նախապատրաստում էին 2-րդ համաշխարհային պատերազմը, դեռ առաջինը չվերջացրած նախապատրաստվում էր արդեն 2-րդ համաշխարհային պատերազմը։ Ինչն է այստեղ գլխավորը։ Եթե մենք բացում ենք Աստվածաշունչը և նոր կտակարանը կարդում, ապա անգլիացիների գրած այդ սև մագիա գիրքը իրեն մեջ պարունակում է այսպիսի մի արտահայտություն. Իբր այդ հիվանդ նարկամանն է խոսում Քրիստոսը, որ ես եմ ձեր տերը, ես ձեր հովիվն եմ, իսկ դուք բոլորդ իմ ոչխարներն եք։ Բայց ինչպես մենք տեսնում ենք աշխարհում, գոնե 2-րդ համաշխարհային պատերազմից հետո մինչ օրս երկիր մոլորակի բնակչությունը կրկնապատկվել է, դա կատաստրոֆիկ թիվ է։ Եթե մենք դիտարկում ենք կենդանական աշխարհը, ապա 100 կենդանու վայրի կենդանիները իրենց համար ապրելու համար ոչինչ էլ հարկավոր չէ նրանց համար կառուցել և անել, նրանք իրենց գլխի ճարը տեսնում են։ Բայց 21-րդ դարում ամեն մի փոքրից բռնած մինչև մեծը, չեմ ասում աղքատ երկրները, ընդհանուր վերցրած, մեկ մարդու վրա ծախսում է ավելի շատ հանածոներ, երկաթից բռնած, վերջասած մինչև ոսկի և այլն, քանի որ ձեր հեռախոսների և այլ սարքերի մեջ կա նաև ոսկի արծաթ և այլն, օգտագործում է ավելի շատ և էներգիա, քան 100 վայրի կենդանիների համար։ Եվ այդ պայմաններում աշխարհի տերերը ինչ պետք է կատարեն։ Իմիջիայլոց նրանք շեշտում են, որ աշխարհի բնակչությունը կամ այս երկրի բնակչությունը կատաստրոֆիկ իրավիճակում է։ Միայն չեն հասկանում այդ երկրի ղեկավարները, որ ինչպես Չինաստանն է կատարում, թեպետ Չինաստանում նրանք ավտոմատ ձևով ավելացրեցին, որպեսի ազատ շուկայում Չինաստանը ոչնչացնի եվրոպական, ռուսական բոլոր հիմնարկները, բայց հիմնականում պատերազմների պատճառը նա է, որպեսի տվյալ տեղանքներում երկիր մոլորակի բնակչությունը պակասի, կրճատվի։ Եվ ձեզ պատահական չթվա, որ
շեշտումը ես եմ ձեր Տերը, դուք ոչխարները։ Այսինքն ոչխարներին, թե որ կոմից որքան կկոտորվի, այս երկու սրիկաներին դնելով անգլիացիք, խաղացին շախմատ, մեկ սա պետք է ախտեր, մեկ նա պետք է ախտեր։ Ինչի համար սա կատարվեց, այս 7 տարիների պատերազմը, որպեսի Եվրոպայի և Սովետական Միության բնակչությունը կրճատվի, 70 միլիոն մարդ ոչնչացվեց, երկու այդքան էլ կանտուզիա ստացած, մի ոտքը կտրած, մի ձեռքը կտրած, կիսատ մարդիկ և այլն։ Դա է պատճառը, որ աշխարհի տերերը կատարում են պատերազմներ և պատերազմների միջոցով ոչնչացնում երկիր մոլորակի բնակչության ավելցուկը, հասկացեք սա։ Եվ իմ միջալոց, եթե Հայաստանը կլինի, թե չի լինի, քանի որ բոլորդ քնած եք, ձեր երեխաներին, թոռներին պետք է բացատրեք, ով է աշխարհի տերը և նրան ցանկացածը ինչ է, որպեսի ինչ-որ մի ժամանակ, եթե փորձի հայ ազգը ոտքի կանգնել, ապա հասկանան այդ երեխաները, թե ումից ինչ պահանջեն կամ ում դիմեն կամ ինչպես վարվեն, որը չարեցին մինչ օրս։ Եվ այժմ, եթե մենք դիտարկում ենք Արցախյան պատերազմը, առաջին Արցախյան պատերազմը 93 թվականին, որ հայերը վերցրեցին այսքանը, աշխարհը լուռ էր։ Աշխարհը լուր էր և կար Մինսկի խում, քննարկումներ և այդպես լուր գնում էր այդ ամենը 30 տարի։ Մի կողմից, որպիսի Ադրբեջան և Հայաստան հյուցվեն, քանի որ Արցախյան առաջին պատերազմի ժամանակ շատ զոհեր չէր եղել, մյուս կողմից, որպիսի անընդհատ լինի լարվածություն այստեղ։ Եվ Արցախյան 44 օրվա պատերազմի ժամանակ դա սխալ է ասել, որ աշխարհը մեզ օգնության ձեռք չի մեկնել։ Այժմ բացատրեմ Արցախյան պատերազմը, որպեսզի հասկանաք և հասկանաք այսօր ինչ է կատարվում, ինչ եմ այսօր այս մասին խոսում, քանի որ դուք պատրաստ չեք, եթե ձեզնից գոնը երկու հոգել հասկանա, ինձ համար դա մեծ արժեք է, որպիսի մարդիկ կարողանան արդեն մյուսներին բացատրել։ Արցախյան պատերազմում և Ամերիկայի Միացյալ Նահանգները և Ֆրանսիան, ինչպես հիշում ենք նաև Շվեդիան և տարբեր երկրներ, առաջարկեցին Հայաստանին իրենց օգնությունը գոնը օդ փակելու։ Նիկոլը հրաժարվեց, քանի որ այս պատերազմը Ռուսաստանը կատարում էր նրա համար, ինչպես ասացի, որպեսի Ադրբեջանը չանցնի արևմուտքի կողմը և չլինի ՆԱՏՕ անդամ, որպեսի այդտեղից արդեն Դաղստան և նրանից վերև Օսետիներ, Օսերը, Չեչենները և այլն, որպեսզի այնտեղ խաղապողություններ չլինի, Ռուսաստանը չմասնատվի։ Դրա համար Ռուսաստանը, Պուտինը բռնեց Ադրբեջանի պոչը, Ադրբեջանն էլ առաջարկեց դետուր Արցախը և նա էլ տվեց Արցախը և հայերը համաձայնվեցին։ Այստեղ աշխարհի տերերի, ես պարս սխեմաներով եմ բացատրում, որպեսզի հասկանաք, աշխարհի տերերի ցանկությունը այստեղ չկատարվեց, քանի որ եթե աշխարհի տերերը տալիս էին Ֆրանսիայի միջոցով, Շվեդիայի և այլնի միջոցով Հայաստանին զենք և այստեղ գնում էր այնպիսի պատերազմ, որ հայերի կողմից զոհվում էր մի 20,000, ադրբեջանցիների կողմից մի 50,000-60,000, նույնիսկ 100,000, աշխարհի տերերը գող կլինեին և կկանգնացնեին պատերազմը այնտեղ, որտեղ հայերը կցանկանային։ Այսինքն աշխարհի տերերին պետք էր, եթե պատերազմ է գնում, որպեսի երկու կողմն էլ իրար մորթեն, որքան հնարավոր է։ Բայց այստեղ
կատարվեց հակառակը եւ Հայաստանի ղեկավար կոչվածները, բոլոր այդ ռուսական լրտեսները, Թուրքիա, Ադրբեջանի այդ առևտուր անողները, բոլորը Արցախի ղեկավարություն, Արցախի բոլոր այդ հայտնիները եւ Հայաստանում այդ լեկտիները, բոլորը միասին տարան նրան, որպիսի արագ ձևով պարտվի։ Այս ամենը ձեռք չի տալիս աշխարհի տերերին, որ մի կոմը ոչնչացվի, մյուս կոմը մնա, ինչպես նաև աշխարհի տերերին ձեռք չտվեց նաև Իսրայել-Պաղեստին հակամարտությունը։ Նրանց հաշվարկներով Պաղեստինը պետք է մի 2-3 միլիոն ոչնչացներ իսրայելցիների։ Ձեզ թվում է իսրայելցիները աշխարհի տերերի ինչ-որ համար մի արժեք ունեն, ոչ։ Հայաստանից փոքր տերիտորիայում 10 միլիոնից ավել մարդ է ապրում, նրանց պետք է որպեսզի այդտեղ 1-2 միլիոն մարդ մնա, դա էլ է բավական պատերազմ մղելու 10 երկրների հետ, եթե ունես համապատասխան զենք։ Նույնը Հայաստանում աշխարհի տերերին ձեռք չտվեց այս ամենը, որ պատերազմը այդքան արագ ավարտվեց եւ Հայաստանը այսօր նույնպես զիջում է իր տարածությունները։ Ինչ է դեսպանը կանգնում Զանգեզուրում եւ թույլքի տալիս Ադրբեջան ռուսներ, որպեսզի այստեղ այս ամենն էլ կտրեն, վերցնեն իրենց, քանի որ սա իրենց համար գլխացավանք է, եթե Հայաստանը այսպիսին չլինի։ Ինչ եմ այս ամենի մասին խոսում հիմա, որպիսի հասկանաք, ձեզ թված հետո դրանից հետո աշխարհը լուր է, աշխարհը լուր չէ, աշխարհը հասկացավ, որ Նիկոլ այս բոլոր տականքները, Նիկոլիզմը, նրանք բոլորը տվող են, տվել են, և աշխարհը հասկացավ, որ պետք է լռել, քանի որ աշխարհի տերերի հրահանգը չկատարվեց։ Ինչ եմ շեշտում երկրորդ համաշխարհային պատերազմի։ Երկրորդ համաշխարհային պատերազմի ժամանակ եւ Հիտլերը եւ Ստալինը կատարեցին իրենց պարտքը աշխարհի տերերի նկատմամբ եւ 70 միլիոն մարդ միայն մահացավ, ոչնչացվեց։ Իսկ այս պատերազմի ժամանակ հայերը կորցրեցին ամեն ինչ եւ զիջելով սկսեցին փախչել, չկար կազմակերպվածություն եւ այլն, կար միայն դավաճանություն, այսինքն աշխարհի տերերին ձեռք չէր տալիս, որ Ադրբեջանը սա սկուտեղի վրա վերցնի, աշխարհի տերերին ձեռք էր տալիս, որպիսի մղվի դաժան մարտեր, եւ դաժան մարտերի ժամանակ հայերը նախ առաջանցնեն, մի քիչ ադրբեջանցի, նորից մի քիչ հայերը, եւ այստեղ կոտորվի ամենաշատը Ադրբեջան կոչվածից, ոչ թե Հայաստանից, քանի որ հայերը քիչ են։ Ես սրանից մի 2 տարի առաջ, մինչև Նիկոլին նստելը, ասացի, Հայաստանը թող գնի մի քանի միլիարդի համապատասխան զենք, ես մտնեմ զորքով Ադրբեջան, բոլոր պարտականությունները, պատասխանատվությունները վերցնեմ իմ վրա, ջարդելով գնամ առաջ։ Ամեն մի քաղաք, Կիրովաբադ եւ այլն ճանապարհին ինչ քաղաքներ, գյուղեր կան, լրիվ ավերելով անցնեմ առաջ, կտեսնեք, որ աշխարհը կլռի, քանի որ աշխարհի տերերին դա է հարկավոր, իսկ մենք դա չկատարեցինք։ Եվ այսօր դրել են այս խիարներին, այս խիարները, որոնք իրենցից ոչինչ էլ չեն ներկայացնում, սրանք, ինչպես Ավետիք Իսահակյանն էր ասում, փողոցի են, աղբն են, և Ավետիք Իսահակյանը ասում էր, այս լկտի փողոցի լակոտներն ու ինտելիգենցիան, երբ որ բախվեն, դա կլինի Հայաստանի վերջը, եթե հաղթի փողոցի այս թուլեքը, և սրանք փողոցի թուլեքն են, որոնք չունեն հայրենիք, որոնք չունեն նպատակ, որոնց համար միայն շեֆ, մտնեն շեֆի որը, այսօր էլ այս Գերմանիայից եկած լեկտին է, ինչ-որ իրենից
ինչ որ բան ներկայացնում, ունի ատոմային զենք եւ այլն ոչինչ էլ չունի։ Աշխարհի տերերը թույլ կտան ատոմային զենքը գցի ցանկացել։ Թույլ չեն տա, աննասունի պես կնստի այնքան, մինչև իր միսիան կատարի եւ կհանեն դենքը շպրտեն։ Աշխարհը այդպես է կառավարում։ Ձեզ չթվա որ նրանք հիմարներ են, նստած են եւ ամեն ինչ չեն տեսնում։ Եվ նրանց համար կարեւորը սա է, որպեսի այստեղ 44 օր չտևար, ինչպես Ուկրաինայում։ Ինչու են Ուկրաինային օգնում, եւ ինչն է հարցը նաեւ Ուկրաինայի։ Նույնը այստեղ, որպեսի նախ սա նշեմ, Ադրբեջանին արևմուտքը առաջարկեց, որպեսի ՆԱՏՕ անդամ դառնա իրենց գործ ընկեր, անմիջապես Ռուսաստանը ձեռքերը փռեց Ադրբեջանի վրա, ինչպես նախորդ ֆիլմում ասացի, Ադրբեջանի խոստումներ տվեց եւ իր խոստումները կատարեց, եւ Ադրբեջանը նաեւ ստորագրեց բազմաթիվ փաստաթղթեր, որ Հավիտյանս Հավիտյան կապված է Ռուսաստանի հետ, այսինքն այս ճանապարհով արևմուտքը այլևս չի կարող Ռուսաստանին ոչնչացնել, մնում է Վրաստանը, մնում է Հայաստանը, որպեսզի սրանց կապն էլ էստեղից կտրի։ Դրա համար նորից չկրկնեմ, դեսպանը էստեղ փակեց ճանապարհը։ Եվ ձեզ չթվա, թե աշխարհի տերերը անտեղյակ են, թե որտեղ ինչ է կատարվում, շատ շուտ ֆիլմերից մեկում և մի քանիսում նշել եմ, աշխարհի տերերը աշխատում են փարգորձողի օրենքով, նրանց համար մենք բոլորը շճանջեր ենք և նրանք բոլորը տեսնում են, թե որտեղ ինչ է կատարվում, որտեղ ինչ է խոսում, նույնիսկ այսօրվա այդ հեռախոս կոչվածները, որը դուք ունեք, այդ սմարթֆոնները, դրա միջոցով նույնիսկ մեկ առաջվա, եթե հիշում եք այն բաբինային մագնիտաֆոնները, որ կային, դրա մեկ կասետի միջոցով ամբողջ Հայաստանի բնակչության խոսակցությունները իրար նկատմամբ, թե դրսի հետ ինչ են խոսում, ինչ են կատարում, նրանք ունեն մեկ մի քանի ձեր տարվա, 3-4 տարվա խոսակցությունները միայն այդպիսի մեկ բաբինը բավական է, որպեսի նրա վրա դա նրանք ունենան։ Դրա համար խաբել աշխարհի տերերին դա ամենասրիկա, ամենասխալ քայլն է։ Եվ նորից չշեշտեմ ամենակարևոր հարցերից մեկը, Լորդերի պալատը հայտնեց, որ Արցախը դա այն տարածությունն է, որտեղ մշտապես ապրել են հայեր։ Նույն հաջողությամբ այս լկտի տականքը արտահայտում է, որ Արցախը դա Ադրբեջան է, և դեպորտացիա արեցին այդտեղի հայերին, քանի որ նրանք այդտեղի բնակչություն չեն։ Այսինքն, աշխարհի տերերին մի, այսպես ասած, ворի ճիճու աշխարհի տերերին դեմ է կանգնում, և այդ երկրի համար դուք լավ բան ինչ եք սպասում։ Երկրորդը, աշխարհի ամենամեծ երկիրը, որը կարող է ցանկացած պահի ցանկացած երկիր ոչնչացնել, դա նույնպես անգլիական երկիր է, Ամերիկայի Միացյալ Նահանգները, ընդունում է հայերի ցեղասպանությունը, իսկ այս տականքը նորից հրաժարվում է դրանից։ Սա ինչ է նշանակում? Սա նշանակում է, որ մենք ամեն ինչ տալիս ենք աշխարհի տերերից, հերն է լանիծած, են ավելի կեղտոտ բարերով, ես ինչ կուզեմ կանեմ։ Ինձ թվում է դուք լավ չեք հասկանում, և Երևանում ձեր բակերում նստած նարդի խաղալուց կամ կանայք կոֆե խմելուց, Ամերիկան մեզ չօգնեց, Ֆրանսիայի օգնությունն էլ մի երկու էսեր, էներ, ինչ եք ցանկանում, եթե ձեր
սրտի դրած այս տականքը արտահայտում է այս բոլորի միտքը, որ Արցախը դա Ադրբեջան է։ Ես սա չեմ վախեցնում, բայց սա նույնն է, որ դուք կանգնած եք կախարանի առաջ, և ամբողջ աշխարհն է կանգնած կախարանի առաջ, որոնցից մեկը դուք եք, և այդ կախարան բարձրացնողը բոլորին չի բարձրացնում, ով որ իրեն չի լսում, նրան է բարձրացնում, և կանգնում եք ասում, որ ես մեկին կախարան մի հանի, դու էլ ով ես, որ ինձ ասես, որ Արցախը Հայաստան է, կամ Արցախում հայեր են բնակվել, դու քեզնից ինչ ես ներկայացնում, ձեզ ինչ է թվում, պետք է բարձանար կախարանի վրա քոճակատը պաչեր և Պուտինին, Ալեևին, Էրդողանին և քեզ ասեր շնորհակալություն դրա համար, որ դու նրանց լրտեսնես, նրանց պորնիկնես։ Հայաստանցիները և ընդհանրապես հայերը լավ չեք հասկանում, լավ չեք հասկանում աշխարհը և չեք հասկանում իրականությունները, նրանք աշխարհի տերերը և իրենց ծառաները, որոնք խոսում են, նրանք չեն խոսում ձեր նման մանրամասներով, այն կտորում է երկնքի մեջ, չէ, Գայլանով ենց մեհերի հետ, որ խաղում է այդ ֆիլմը, անունը մոռացել եմ, որ ասում է, Մովսես, դու ինչ ասացիր մեհերի էսօրվա կնոջը, ասում է, ասացի, որ գնա տուն, դե ինձ էլ լսա, դուք սիրում եք ամեն ինչ այդ ձևով ենքան մանրասած ձեզ ասեմ, որ դա այդպես է, բայց աշխարը այդպես չէ, սա ընդհանրապես խայծ էր Հայաստանին, որ սա ձերն է, տեր կանգնի դրան և մենք ենք դա ասում, դա մեր ասասն է, սա քոնն է, իսկ այս լկտին կանգնում է ասում է, որ դա մերը չէ, և դրա համար, և որ ես երեք ասացի, որ Նարիմանովի վիճակը սրանց մեջ ամենադաժանն է, ես շեշտեցի բրիտվաների, են որ տղամարդիկ թրաշում են, բրիտվաների օրենքը, այս տականքին աշխարհի տերերը սատկացնելու են այն ձևով, որ ձևով, որ ցանկացած կենթանի թե մարդ երանի կտա հոգին շուտ տա, քան այդ ձևով սատկի, ինչ են կատարում, մարդու մարմնից 1-2 միլիմետր հաստությամբ բրիտվայով հանում են մաշկի մի մասը, դա կտրում վրեն աղանում, մնում է մի քանի օր, ոռնում դրանից, ցանկանում մեռնի, հաջորդ օրը դրա տակից նորից են կտրում, նույն տեղից, ենքան են անում, որ այդ մարդը արդեն մարդ է անասում, իր սատկելը ավելի շուտ է ցանկանում, քան և այս տականքին դա է սպառնում, ինքը այդպես էլ չհասկացավ, իր կաշին փորձում է փրկել նրանց միջոցով, որոնք նույնպես ծառա են, սա նույնն է, որ Սերժի ժամանակ գնային Վովա Գասպարյանին, ասեին, Վովա ջան, դու մեր աշխարհն ես, դու մեր տերն ես, Սերժիկի հերն էլ մերն էլ, պատկերացնում եք, թե ինչ կարգի լկտի սխալ է թույլ տվել ոչ միայն իր ընտանիքի ճակատագրի համար, որից հետո նրա կինը ես վերջերս խոսեց, Աննա Հակոբյան կոչված այդ պորնիկը, որ իմ ընտանիքը փրկելու համար համաձայն եմ ամեն գործարքի գնալ արևմուտքի հետ, ինչ է ձեզ թվում,
Եվ այսօր պատերազմ Հայաստանի այս մի փոքրիկ հողակտորի համար. Այս հողակտորը իրենից ինչ է ներկայացնում. Եթե իրականությունը վերցնենք, թուրքերն ու ռուսները, որոնք երկուսն էլ լավ աշխատում են Վրաստանում, Վրաստանով կապ կունենային և այսպես իրենց կապը արանքում էլ Հայաստանը, այստեղ թող Ադրբեջանը, այստեղ թող Հայաստանը մնար այս վիճակում, որ կար, Հայաստանը իրենց պետք չէր, բայց ինչի չեն Վրաստանով նրանք այդ քայլը կատարում, որպեսի սա էլ լավ հասկանակ հայ ազերի պատերազմը ինչի համար է գնում, սա ում նպատակներն է։ Եվ Պուտինը և Էրդողանը լավ գիտեն, եթե նրանք Վրաստանով միանում են իրար, վրացիներին կուտ են տալիս ենքան, որ վրացիները համաձայնվում են նրանց հետ, և նույնիսկ Աբխազիան և Հարավային Օսեթիան են տալիս Վրաստանին, բայց այսպիսով կապ, ապա աշխարհի տերերի համար դժվար է արդեն դա հսկել, միևնույն ժամանակ նրանք կարող են մի տեղ թաքնվել և աշխարհի տերերի ցանկացած քաղաքի վրա ատոմային զենք գցել։ Ինչի չէ Թուրքիան և Ռուսաստանը գնում այս քայլին Վրաստանի միջոցով, քանի որ Հայաստանը ընդհանրապես կտրված է Ռուսաստանից, միայն Թուրքիայի հետ ունի սահման Ադրբեջանի, մի փոքր Իրանի հետ և հյուսիսային մասից Վրաստանի հետ։ Ինչն է պատճառը, որ հենց Հայաստանի հարցն է այստեղ քննարկվում։ Սա ունի երկու նպատակ։ Առաջին նպատակը դա նա է, որ կա Բոսֆորի Դարդանելի նեղուցների հարցը և Թուրքիան անընդհատ Ռուսաստանին ասում է, «Էս պետք է տաս, էս պետք է անես, որպեսզի ես էլ քեզ թույլ տամ քո այդ անվորակ ապրանքները, որոնք որ աշխարհի տերերը չհսկեն, անցնի Բոսֆոր Դարդանելով»։ Քանի որ հյուսիսից Ռուսաստանը չի կարող, ինչպես նաև չի կարող Վլադիվաստոկի կողմից այնտեղ հսկվում է նույնպես, ապա միակ ճանապարհը մնում է դա։ Դրա համար մենք հայերս դառնում ենք ռուս-թուրքերի համար մանրադրամ, որպեսի նրանք իրար հետ իրենց հարցերը լուծեն։ Երկրորդը, ձեզ թվում է ռուսներն ու թուրքերը հիմար են, կբարձրացնեին Հայաստանի հարցը, եթե այսպես նույնպես կարող էին միանալ, այստեղ նաև Հայաստանն էր, Հայաստան և Իրան տուպիկի միջ էին գտնվում։ Վրաստանը իրենց, Հայաստանը մնում էր այդ մի կտորը և նաև հյուսիս ճանապարհ չունի նաև Իրանը։ Չէ, հարցը այստեղ այլ է. Եթե նրանք Վրաստանը վերցնում են, նրանք լավ էլ հասկանում են, Հայաստանին թողնելով ուժեղ կամ մի կոմ նետելով Հայաստանի հարցը, ապա Ամերիկան, Անգլիան անմիջապես բարձրացնում են հայկական հողերի հարցը և այսպես նորից տուպիկ են տալիս Վրաստանի ճանապարհը ռուսներին և թուրքերին։ Դրա համար Վիլսոնյան այդ քարտեզը և ազգերի լիգայի ընդունածը այնքանով է դա մեզ համար նաև նորմալ, քանի որ եթե Վրաստանի հարցն է բարձրացվում, ապա այստեղ անմիջապես փակվում է, Տրապիզոն ամեն ինչով փակվում է և մնում է միայն ծովը, բայց ծովում էլ մենք ենք այստեղ, մի մասը տրվում է մեզ և մենք հսկում ենք մեր մասը և հսկում ենք նաև, կարող ենք լինել չեզոք մասում և նույնը վրացին, ռուսը, թուրքը չեզոք մասում և կարող ենք տեսնել ինչ է կատարում, նորից մնում է միայն Բոսֆոր Դարդանելը։ Դրա համար Վրաստանի հարցը այդպես չբարձացրեցին ռուսները, թուրքերը, նրանց կերակրելով վրացիներին, որպեսի միանա միջին ասիականի հետ և Ռուսաստան-Թուրքիան միանան իրար։ Եվ նրանք հարցը դրեցին ներքին ճանապարով, քանի որ Հայաստանում Պուտինյան լրտեսները շատ են այս ճանապարով։
բայց Թուրքիան հասկացավ, որ Զանգեզուրը Ամերիկան, Արևմուտքը ընդհանրապես նպատակ էլ չունեն տալու, եւ սա մնալու է փակ, եւ միևնույն ժամանակ կարող են նաեւ այս ճանապարով Իրանի ու Ադրբեջանի մեջ սկսվի պատերաս, որպիսի վերանան երկուսն էլ որքան հնարավոր է։ Հենց այդ պատճառով մենք էստեղ շահելու շատ բաներ ունենք, որը չենք օգտագործում։ Եվ ինչի՞ հայերի տասում տապալեք այս տականքին, նայում ես դեմքին, ինքը իրենից զզվանք է, ինքը իրենից թարախ զզվանք է, իրենից ոչինչ չի ներկայացնում այս ողորմելին, ոչ խելք ունի, ոչ գիտություն ունի, ոչ մի բան։ Հասկացեք, եթե մենք վերցնում ենք օրինակի համար Մենդելևին, Մենդելևը ոչ միայն այդ աղոսյակը, թեպետ այդ աղոսյակը մենք ունեինք վաղուց հայերը, ոչ միայն այդ աղոսյակը, այլև ինքը լավ աթոռներ սարքում, և ինքը իրեն գովում էր, որ լավ աթոռները կարողանում սարքել։ Նույնը Լենարդո դա Վինչին, թե և լավ բժշկություն էր հասկանում, և հասկանում էր նաև թրջելու օրենքները, և լավ նկարիչ էր, և լավ գիտնական տարբեր բնագավառներում, բոլորը չշեշտեմ, նույնը մեր Անանյա Շիրակացին, լավ մաթեմատիկոս էր, այն ժամանակ ալխիմիկներ էին ասում, լավ ալխիմիկ էր, կատարյալ, լավ աստղագետ էր և այլն։ Մարդը, եթե խելացի է, ցանկացած բնագավառում կարող է աշխատել, իսկ եթե մարդը երրորդություն է, այսինքն անասունի և մարդու արանքում է գտնվում, նա ոչինչ էլ չի կարող անել ձեր երկրի համար, իսկ ձեր ընտրածները, այս բոլոր տականքները, սրանք գտնվում են մարդու և անասունի արանքում, այսինքն սրանք խոսող անասուններ են, որոնք իրենցից ոչինչ չեն ներկայացնում։ Ցանկացածին այս չորսին դրեք, 5 րոպեում նրանց մերկացնեմ, որ իրենք տականք են, իրենք միայն անասուն են, խոսող անասուններ են։ Դուք պետք է այս ամենը լավ հասկանաք, լավ ըմբռնեք։ Եվ այսօր աշխարհի տերերի նպատակը և ցանկությունը, որը նաև մեր տղաները հայտնել են տարբեր ճանապարներով, ինչպես մենք ունենք մարդիկ և Ուզբեկստանում, և Ղազախստանում, և նույնիսկ Թուրքիայում, բացի Ադրբեջանից, մենք Ադրբեջանում չունենք, և այդ բոլոր ձայնագրությունները աշխարհի տերերին հայտնվել է, որ Հայաստանը վերացնելով այսպես, նույնիսկ Իրանին ներքաշելով իրենց մեջ, արդեն աշխարհի տերերի հարցն են փորձում Պուտինը և Էրդողանը լուծել, դրա համար աշխարհի տերերին այդ ամենը հարկավոր չէ, հարկավոր է, որպեսզի Հայաստանը մնա։ Իսկ եթե մենք վերցնում ենք Ուկրաինայի պատերազմը, այս տականքը ինչի կատարեց, քանի որ Ամերիկայի Միացյալ Նահանգները 14 թվականից, հիշեք, 14 թվականից 7 հատուկ ծառայություններ էր դրել Ռուսաստանի սահմանի վրա, ամեն ինչ ուսումնասիրելու, կազմակերպելու, և միայն մեկ խայց, որ Ուկրաինան պետք է մտնի ՆԱՏՕ-ի մեջ, բավական էր, որ Պուտինը սկսեր պատերազմ, այսինքն նրանք ստիպեցին, որ Պուտինը սկսի պատերազմ։ Իսկ այժմ ռուս-ուկրաինական պատերազմի ժամանակ, բոլորը դեռ լավ գիտեք, և Հայաստանում ցանկացած խոսացող շեշտում է, որ մոտարապես 1000 զոհ է տալիս Ռուսաստանը այդ պատերազմի ժամանակ, 100-ից 500 ուկրաինացիները, այսինքն դա աշխարհի տերերի համար բավարար հաճելի երևույթ է, հասկացեք, գնում է մոտարապես արդեն 2 տարի պատերազմ, 700 օրվա ընթացքում մոտարապես արդեն Ռուսաստանից մոտ
մեկ միլիոնին մոտ սիմվոր արդեն չունի, այդ նույն սիմվորները դրանք հայրել լինելու, դրանք պազմանալու են, այսինքը Ուկրաինան կատարում է ի աշխարհի տերերի իր հրանգը, նույնը Ռուսաստանն է կատարում, ավիրել է ամբողջ Ուկրաինան, նույնպես մարդկանց կրտում է հետտեղ. Իսկ մենք այս պատերազմի ժամանակ, այս ոչխարների ամբողջ խմբին լսելով, պատերազմ չգնաց և աշխարհի տերերը գոչ են մեզնից, որ ազերիները կան, դրա համար նրանք կհրահարեն նաև այս պատերազմը, որպեսզի ազերիների քանակը դարձնեն 1-2 միլիոն, ոչ ավելի, նրանց այդքանն էլ պետք չէ. Լավ հասկացեք աշխարհը, ինչ եմ այս ամենը ասում, նաև այն հաղորդագրությունը, որը երեք չուզեցի ասել, ձեր տրամադրությունը չգցելու համար, այսօր երկար մտածելուց հետո պարտավորվեցի ասել, եթե հայերը սրան մոտ ժամանակներս, 1-2 ամսվա ընթացքում ամենաշատը, չեն ոչնչացնում և չեն դնում հայկական կառավարություն, և չի բարձացում և այս հարցը և այս հարցը, ապա այդ հարցը նրանք կլուծեն Իրանի միջոցով, Իրանը կոչնչացնի Ադրբեջանը և այս ամբողջ ճանապարհը կվերցնի իրեն, թալիշներով, Հայաստանի Զանգեզուրով այս ամենը կվերցնի իրեն, իսկ հյուսիսային մասը կտան վրացիներին։ Ես այս մասին չէի ցանկանում խոսել, բայց մինչ այդ Թուրքիա և Ադրբեջանը հակին կոտորեն հայերին, կմնա մոտարապես մի 100-200 հազար մարդ, և դրանից հետո այդ ամենը, ինչպես ախալքյալակախալ ցխա Բագդանովկին, վերին մասը կասնի Վրաստանին, ներքին մասը կասնի Իրանին, և Իրանը այսպես կկտրի, իրենց դրված քարտեզով այսպես Իրանը կկտրի, և Իրանը կմնա վրացիների հետ միակ ճանապարհը, որպեսզի այդ երկու Ռուսաստան-Թուրքիա ունենան իրար հետ ճանապարհ։ Իսկ աշխարհի տերերը մի քանի անգամ այս օրերին նույնպես Հայաստանին, նույնպես այս տականքին, նույնպես բարձրաձայնել են և Մակրոնի, և այլ անձնավորությունների բերանով, որ այս ոչխարին պետք է փոխարինել, այս ոչխարը իր կաշին փորձում է փրկել Ռուսաստան կամ Ադրբեջան, բայց եթե նրան անեցին, նա ոչ Ռուսաստանին է պետք, ոչ Ադրբեջանին, իսկ եթե մնաց, հայերդ ոչ ոքի այլևս պետք չեք։ Եվ հիշեք, ցանկացած պատերազմում ճիշտ է նշեն մեծ գիտնական է, մեծ ազգասեր է, բայց նշտե ունի միակ թերությունը նշտեի, որ նա միայն զինվորներին էր սպանում, բայց այդ զինվորներին, ծնողներին, զինվորները ինչից են առաջանում, նրան չէր ոչնչացնում, ամենաճիշտը ոչնչացնել այն ապարատը, որը կարող է ծնել թշնամիներ, և կանաց, և երեխաներին, և տղամարդկանց, և ծերերին, բոլորին անխտիր։ Ինչի համար եմ սա ասում, աշխարհի տերերը հենց դա են ցանկանում։ Ինչի են աշխարհի տերերը մտածել կրոնները, որպեսի կրոնավորները, ճիշտ է, Եվրոպայում ցանկացած կրոնավոր չունի ընտանիք, Հայաստանում ունեն, որպեսի կրոնավորները չունենան ընտանիք։ Հոմոսեքսուալիզմը, այդ ԼԳԲ-ը ինչ է, որպեսի երեխաներ չլինեն, կռիվները որպեսի երեխաներ չառաջանան։ Աշխարհի տերերի միակ պրոբլեմը ոչխարների աճն է, և մենք հայերս ոչխարի դերում հանդես եկան, քան թե ոչխարներին ոչնչացնելու։ Ահա մեր
problemă աշխարհի տերերի հետ եւ աշխարհի տերերի մի քանի հայտարարություններ այս ոչխարը, որը իրենից ոչինչ չի ներկայացնում, նա նույնիսկ չէլ հասկանում. Նա աշխարհի տերերին ասում է, գնացեք ձեր տիրումները, Պուտին ջան հետևդ բացի համբուրեմ. Եվ որ Պուտինն է նրանց հետևը համբուրում, նրանք են Պուտինին դրել, որպեսի Պուտինը իր միսիան կատարի, այս ոչխարը պետք է կատարեր այլ միսիա. Այսինքն հայրեր, հասկացեք, հասկացեք եւ դուրս եկեք օր առաջ փողոց. Ես նորից եմ կրկնում, այդ կարմրաթուշ, այդ անվորակ մլիցեքից 2, 10, 100 թե 1000, եթե սատկացնեք, դա ոչինչ էլ չի փոխելու. Դա մյուսներին դաս է լինելու, որ փախչեն իրենց տները եւ այդ ժամանակ հեշտ ձեով այս հարցը լուծվի. Հակառակ դեպքում նրանք զորքով են մտնելու եւ ահագին մարդ են ոչնչացնել. Կա նաև բացի Իրան, այդ մասին չէի ուզում ասել, բացի Իրան, Վրաստան, որ կբաժանեն Հայաստանը կտան, կա նաև երրորդ տարբերակը, ուժի միջոցով մտնեն Հայաստան իրենք, Իրանով մտնեն Հայաստան և կոչնչացնեն Գագիկ Ծառուկյան, Լֆիկ, այդ թաղապետներ և այլն բոլորին, անխտիր. Հասկացեք դա, նաև դա է ծրագրավորված, եթե թե իրական հայեր, թե ծախվասներ, որոնք կարող են նաև շարժվել իրական հայերի կողմ այս տականքին, արագ ձևով չհեռացվի սրա հոգևորդուն և սրանց եղբորը, այսքանը հասկացեք հայեր, հասկացեք թե ինչի Արցախյան պատերազմը ձեռք չտվեց աշխարհի տերերին այսպիսի լուծում ունենար, մեղավորը նորից դուք է։